Nelson Nasvandake տեղափոխվելի է դերձակուկեր։ Դրանից հետո նա Վանդակում ապրել է 30 տարի։ Երկու տարի առաջ նրա մոտաթրիտի նշաններ են հայտնաբերվել, արջը կորացել է։ Washington Times, The Sun, Daily Mail, Mirror, The Irish Sun։ Արմավիրի մասնավոր կենտանաբանական այգու պահվող արջի տխուր ճակատագրին անդրադարձել են միջազգային բազնաթիվ հեղինակավոր բարբերականներ։ Կենթանիների փրկության միջազգային կազմակերպությունն այժм փորձում է փրկել կենթանուն եւ այդ նպատակով օնլայն ծորագրահավաք է նախաձեռնել Նելսոնը Հավանա բար ամնյա տխուր արջերից է որին հանդիպել են ահազանգել է կազմակերպությունը նա այս զարհուրելի վանդակում անցկացրել է 30 երկար տարի Տերը հրաժարվում է հանձնել նրան պնդելով որ սիրում է կենթանուն բայց սիրել կենթանուն նշանակում է հոգտանել նրա մասին կերակրել եւ հոգալ նրա կարիքները չան տեսել նրան եւ որերով սոված չթողնել անզեն աչքով կարելի է տեսնել վանդակում կտակված կեղտը որ Քառնաթայինը շարունակ պատտվում ու պատտվում է փարատելու համար ցանցրույթն ու հիաստափությունը ասում ե կազմակերպությունը։ Կենթանապաշտպան ընկերությունը Հայաստանի կառավարությանը խնդրում է միջամտել եւ փրկել արջին։ Թույլտվություն ունենալու դեպքում նրանք պատրաստ են անմիջապես օգնել կենթանուն։ Նելսոնը բուժզնումների կարիք ունի։ Այնուհետև կենթանին կարող է հայտնվել վայրի կենթանիների փրկարար կենտրոնում, որտեղ բնակվում են արջերը, որոնք ինչ-որ ժամանակ նույնպես ազատությունից զրկված են եղել։ Մինչև հիմա կազմակերպությունը նման պայմաններում պահվող 30 ար ել տարբեր երկրներում միջազգային կազմակերպությունն ընդգծում է դեր ժամանակ կելսոնի ճակատագիրը փոխելու